փորձեմ շատ կարճ անդրադառնալ հիմնական հարցերին։ Նշումները շատ են, բայց առաջին ընթացակարգային մի հարց, որ մենք ունեցանք դասախոսներ, պրոֆեսորներ այստեղ ելույթ ունեցող, որոնք դալիճը լքել են, այսինքն եկան, օրինակներ բերեցին, ընդ որում շատ օրինակներ կային մանիպուլյատիվ, այնպես դուք նշեցիք, պարոն Աշոտյան, եւ արագ գնացին, որ պատասխան չլինի կամ քննարկում չլինի դրա հետ կապված։ Սա, կարծում եմ, այնքան էլ ճիշտ չէր ձեր կողմից պրոյատմական փաստարկներ ներկայացնելու առումով։ Նաեւ ընդ որում ասեմ, նաեւ ձեր падգամավորներից։ Գիտեք, մի քանի փաստարկներ կային։ Փաստարկ առաջին, ասում եմ, որ ԵԱՏՄ-ն է մեղավոր, որ սենց սաղ շատ վատ է Հայաստանում։ ԵԱՏՄ-ն մեղավոր չէ։ Մենք ունենք պրոբլեմներ, մենք պետք է մեր պրոբլեմները լուծենք, բան, այո։ Մենք դա չենք վիճարկում։ ԵԱՏՄ-ն մեղավոր չի, որ դուք 10,000 դրամ եք բաժանում գյուղերում, տնետուն, քաղաքներում, մարզերում ու 10,000 դրամներով ընտրվում եք գալիս եք այստեղ նստում։ ԵԱՏՄ-ն ի՞նչ մեղավոր անթանապես։ ԵԱՏՄ-ն մեղավոր չի, որ Հայաստանում կան մոնոպոլիաներ եւ այդպես էլ չեն վերանում։ Մինչև ԵԱՏՄ-ի ընդհանակցելը կար, ԵԱՏՄ-ից հետո շարունակվում է։ ԵԱՏՄ-ն հիմա մեղավոր է, որ դա չի վերանում։ Եվ էլի բազմաթիվ օրինակներ կարող ենք բերել այս առումով։ Չեմ ուզում շարունակել այս գիծը, բայց բազմաթիվ է։ ԵԱՏՄ-ն չի մեղավոր, որ սահմանական դատանի որոշումը չեք կատարում։ ԵԱՏՄ-ն չի մեղավոր, եւ այնքան բան կար, որ ԵԱՏՄ-ն չի մեղավոր։ Բայց որ նստած էի, մի բան էլ ինձ անդադար տանջում։ Այնքան լուսավոր, պրոգրեսիվ էր ներկայացում Հայաստանի ներկայիս իրավիճակը, եւ փորձագետների եւ падգամավորների կողմից, որ մտածում եմ, բայց եթե ամեն ինչ այսքան լավ է, բայց ինչի է այսքան վատ։ Չգիտեմ, ես ասենք, մտածում եմ, եթե այսքան լավ է, ինչի են մարդիկ ավտոբուսով, ինքնաթիռով, ոդկով արտագաղթում մեր երկրից։ Որն է պատճառը, եթե այտենց լավ է ամեն ինչ զարգանում է, բան, լսում եմ, ինչ ցուցանիշներ էին ներկայացնում։ Գնացին ուղղակի այդ մարդիկ։ Որ թռած գնում ենք, Հայաստանը մի կատաղած զարգանում է։ Կողքի երկրներ ինչ օրինակ բերում են բանը ասոցացված երկրներից կամ եվրոպական տարածքի։ Վայ, էդի, դրանք կործանվում են, էդ ինչ օրինակ բերեցիք, այնտեղ վերանում են իրանք, իրանք արդեն ոչնչացել են, բան, չկան իրանք։ Այնտեղ դրամի արժե զրկում է, մոռացել եք 14 թվականի դրամի արժե զրկումը։ Առաջինը մերն է արժե զրկվել։ Մոռացել են այդ մարտիկով, որ այս ամբյոնից խոսում էին։ Մոռացան, որ ստե փակ քննարկում էր գնում կենտրոնական բանկի նախագահի մասնակցությամբ, որ դիշերը ավարտվեց քննարկումը, որ խայտառակ վիճակ էր։ Մոռացել են։ Ասում եմ, բանը բոլորին արժե զրկվեց ազգային առույթը, մերը չէ։ Է, հա, այստեղից բանը սուտ տեղեկություններ ներկայացնելով չի։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը։ Ինչի մասին ենք խոսում։ Այսինքն երկիրը հասնել մի այնպիսի խայտառակ վիճակի, որ բոլորը կասկածեն, որ նախ ստորագրված պայմանագիրը պետք է ստորագրվի, հետո դա գնա ստորագրելու, ասես տեսակ ինչ արինք։ Բայց ո՞վ էր հասցրել երկիրը այդ վիճակին։ Դուք, ձեր իշխանությունն է, չէ՞, դարձել երկիրը այնպիսին, իր արտաքին քաղաքականության, որ մարդիկ ասում են, էլի երևի կճնշենք, հրաժարվեն։ Հետո ստորագրում եք, ասում եք, բայց ո՞նց չեք գնահատում, էլի չեք ասում, էլի որ մենք կարողացանք այսպես միած այսպես եւ արեցինք, չի դեմ ինչ եղավ։ Իրողությունների մասին։ Ընդհանրապես քաղաքականության մեջ քաղաքականությունը նարույնի արվեստ է։ Մենք իրողություններից կտրված չենք, բայց նաև տեսլական ունենք, ուղություն ունենք, զարգացման մեր մոտեցում ունենք, ու եթե չունենանք այդ մոտեցումները, չենք ունենա ձգտում։ Իրողություններին եթե այդքան տենց շատ բան դուր տան մարդիկ, կարծում եմ որևէ ձգտում չեն ունենա։ Ուսանողը, որը որ նայի, որ իր ծնողները բանը վճարունակ չեն եւ իրողություններով առաջնորդվի, չի ձգտի, որ ասենք միտեղից մի հատ ինչ-որ scholarship գտնի, որ սովորի։ Կամ այնքան լավ սովորի, որ մի հատ հողանավոր գտնի։ Իրող ինչ իրողություն։ Այսինքն իրողությունը որն է, որ Հայաստանը դատապարտված է ԵԱՏՄ-ի անդամին է։ Դա է իրողությունը։ Իրողություններին եկեք նայենք։ Հակադրությունները։ Այստեղից անդադ շատ է շարարկում, գիտեք։ Ուրեմն ես պետք է պատասխանատվությամբ ասում եմ։ Ամենահակառուսական ելույթները այս ամբյոնից ունենում են հանրապետական կուսակցության ներկայացուցիչները։ Ամենահակառուսական կուսակցությունը Հայաստանի հանրապետական կուսակցությունը։ Ինչու՞։ Պատասխանում եմ պատասխանատվությամբ։ Այս մարդիկ են, որ այստեղ Ռուսաստանը մեր ռազմավարական գործընկերոջը, մեր դարավոր բարեկամ երկրին, այստեղ ներկայացնում են որպես բոբո։ Մենք բան ենք ասել։ Դուք եք, չէ՞, անդադ դա ներկայացնում։ Դուք եք։ Ես զարմանում եմ, որ օրինակ որևէ բան չի լինում։ Մենք չգիտենք ձեր դայի հաղորդումը կա, բայց ասենք չենք հնադատում, էլի ձեզ որը։ Լավ, ինչի եք ձեր ռազմավարական գործընկերոջը այդքան վատ ներկայացնում այս երկրում։
Հակա ռուսական տրամադրությունները դուք քարոզում Հայաստանում։ Ձեր իշխանության գործնական արդյունքում Հայաստանում հակա ռուսական տրամադրությունները աճ է գրանցվել։ Դա ելք ֆրակցիան չի արել, չէ՞։ Ադրբեջանի մասին։ Ո՞վ է այստեղ անընդհատ շանտաժի լեզվով խոսում։ Այդ էլի այդ հակադրության պատմության մեջ է։ Այդ դուք ուզում եք, որ դուրս գանք, չէ՞, ես վստահ եմ, որ հենց դուք դուրս գաք, Ադրբեջանը կմտնի։ Նախ արդեն Դանիելը խոսեց սրա մասին։ Նախ ես կարծում եմ, որ Հայաստանի զարգացման տեսլականը չպիտի մենք դիտարկենք թշնամի երկրների գործողություններով։ Վերջին 15-20 տարում Հայաստանը հնարավորություն ուներ այնքան զարգանալու, որ Ադրբեջանը այսպիսի ռազմաքաղաքական բալանսի խախտված պարագայում չհայտնվեր, մեզանից առավել։ Մենք այդ հնարավորությունը մսխել ենք։ Եվ այդ մսխման մեջ բնականաբար պատասխանատվություն է կրում այն կուսակցությունը, որը որ այդքան տարի իշխանության մեջ է, որ անգամ մի գյուղապետի փոփոխություն այդ մարդիկ չեն հանդուրժում։ Եվ այստեղ անդադար ասել, որ այ որ դուք դուրս գաք, Ադրբեջանը կմտնի բան, ես ուզում եմ ասել հետևյալը։ Բոլոր վերլուծությունները, թե փորձագետների, թե քաղաքական նյուխ ունեցող, այսպես ասած, մարդկանց, խոսում է այն մասին, որ Ադրբեջանի աչքերը չի ուռել ԵԱՏՄ-ի համար։ Որտեղ Ադրբեջանը ունի ազատ առևտրի համաձայնագրեր ԱՊՀ բոլոր երկրների հետ, բացի Հայաստանից, իր համար իր ազատ առևտուրը անում է, իրեն չի սահմանափակում ԵԱՏՄ-ի համաձայնագրով, երկում բոլորի հետ զարգացնում է իր հարաբերությունները եւ զարգանում է իր երկիրը։ Հիմա բնականաբար այստեղ մարդիկ կարող լինել իրանց փորձագետներից էլի ասեն, որ բա գիտեք, բանը նավթային նավթի գինը ընկելա, չգիտեմ, ինձ մոտ սարսափելի ճգնաժամը, բան, ես պրուակին բան կասեմ, դուք ձեր դարդը լացեք, դուք ձեր խնդիրներով զբաղվեք, քիչ Վրաստանի պրոբլեմները ցույց տվեք, քիչ Ուկրաինային օրինակ բերեք, չգիտեմ, Ուկրաինայի օրինակ բերելն է, բան, 13 կործրեցին, չգիտեմ ինչ։ Այս քննարկումը շատ լավ քննարկում էր, ուղակի պահեր կային, որ Ֆրունզիկ Մկրտչյանի պես, երբ որ դատանում հայտնում, որ ասում է, վայ մամա ջան, ես ուր եմ ընկել, այդպեսի ուզում եի բացական չէի տեղիցս, կային այդպիսի իրավիճակներ։ Դուրը շրխկացնելու որևէ խնդիր չկա ժողովուրդ։ Մենք դուրը չենք շրխկացնում։ Մենք ուզում ենք դուրը, որ բաց կար, այդպես էլ բաց մնա, մենք համագործակցենք, բայց մեր երկրի ազգային շահերից բխող գործողություններ կարողանանք անել եւ սահմանափակված չլինենք ԵԱՏՄ համաձայնագրով։ Ավելին, ես իմ զեկույցի մեջ նշեցի, որ ԵԱՏՄ-ի համաձայնագիրը գործեր, լավ գործեր, միգուցե մեր փաստարկները թույլ լինեին։ Այդ գործի դնողն ո՞վ է, իշխանությունը։ Բա գործի դրեք, բա պահանջեք։ Դուք մի վարորդական իրավունքի խնդիր չեք կարողանում լուծել։ Ասում ենք դեպորտենանում, ասում ենք Եվրոմիությունից են դեպորտանում։ Ինչի՞ մենք Եվրոմիության անդամ ենք, որ նեղանանք Եվրոմիությունից, որ դեպորտենանում։ Ես էլ Իսրայելի ու Ռուսաստանի զենքվաճառելու պատմությունն է։ Ասեմ Ռուսաստանը զենքվաճառում, ասեմ, բայց ի՞նչ չեք ասում, որ Իսրայելն է լավ վաճառում։ Ասում ենք, բայց Իսրայելը մեր ռազմավարական գործընկեր է։ Այ քեզ բան։ Կամ ասենք Բելարուսը, բայց ի՞նչ չեք ասում բանը։ Ասում ենք, սաղինել ասում ենք, առանց խտրականության։ Իմի չայլոց ես այն մարդն եմ, որ Ապրիլյան պատերազմից հետո նամակով դիմել եմ Իսրայելի վարչապետին, Ռուսաստանի վարչապետին, զենքի վաճառքի պատերազմական հանցագործություններ եւ դրա հետեւանք պայմանագրերը դադարեցնելու պահանջով։ Ես ուղղակի շատ նշումներ եմ արել, փորձեմ ամփոփել պարոն Աշոտյան, տեսնում եմ նեղվում եք, նա ամեն դեպքում ինձանից շատ եք խոսել։ Այո, ես խոստացել եմ, ես տեղավորում եմ։ Ես ասեմ հետևյալը։ Իրապես այս քննարկումը շատ տեղին էր։ Մենք նախաձեռնել ենք ԵԱՏՄ-ից դուրս գալու այս գործընթացը, այն ընդհանրապես կապ չի ունեցել մի քանի օր առաջ ստորագրված պայմանագրի հետ, այս պարոն Ֆարմանյանը այստեղ չի, ասեմ ուղղակի իմանաք, որ այ դրանից հետո ոնց բերեցիք սա բան, այս նախագիծը վաղուց կար։ Եվ որ դուք ինքներդ կասկածում եք, որ ստորագրելու եք այդ փաստաթուղթը, այս նախագիծը կար։ Դա ոչ թե մեկ լարվի ձգվի բան, ու եթե այսօր այս լսումները չաներ, նախագիծը արժե կանոնակարգորենքով պետքա դուրս գար օրակարգից, այլևս չէր կարող լինել լսումներ։ Հետեաբար մենք գիտենք ինչը երբ, ոնց, ինչի համար, եւ որևէ հակադրության ու հասարսուր բաների խնդիր չկա, եւ զգույշ լինելն էլ դա իշխանության համար է, եւ իշխանությունը պետք է զգույշ լինի իր հարաբերություններում, եւ թող իշխանությունը զգույշ լինի։ Այ այսօր 4 տարի դուք ամբողջ ֆրակցիայով ասում եք ասոցիացիան համաձայնագիր ենք ստորագրում Եվրոմիության հետ, մենք Եվրոսկեպտիկներն ովքեր են, մենք գիտենք, բան, անգամ այդ առավոտը Կարոս Գրիգորիչն էր հարցազրույց տալիս, մեկ էլ պարզվեց, որ չեք ստորագրում։ Դուք մտա, դուք զգույշ եղեք ձեր հայտարարությունները։ Մենք համոզված ենք մեր տեսլականի մեջ,
մենք նաև գտնում ենք, որ ժամանակը կգա, դրա մեջ նաև բոլորը կհամոզվեն, մենք ունենք մի իրավիճակ, որ մեր քաղաքացիները շատ քիչ տեղեկություններ ունեն, թե ինչ են կորցրել ու ինչ են գտնում կամ ինչ չգտան դրա մասին, եւ այս լսումները այդ քայլերից մեկն է, որ մարդիկ իմանան, թե ինչ հնարավորություններ կային, որոնք որ մենք չստացանք, եւ ինչ սպառնալիքներ կան, որ հունվարի 1-ից, 19 թվականի հունվարի 1-ից, 20 թվականի հունվարի 1-ից լինելու են։ Եվ այդ թանկացումները, որ լինեն, սիրելի հայրենակիցներ, սիրելի քաղաքացիներ, իմացեք, որ հանրապետական կուսակցությունն է, որ ձեզ տարել է այդ ճանապարհով։ Ու դա մի պրոգրեսիվ, մի զարգացող ճանապարհ է, բայց ամեն ինչ այսքան շատ վատ է։ Շատ շատ ցանը, ինչ որ եկփեղկված վիճակ է ձեր մոտ։ Սաղ շատ լավ է, բայց շատ վատ է սա։ Չգիտեմ, դա ոնց ես իրար հետ դասավորեմ, որ համընկնի։ Շնորհակալություն։ Կհանդիպենք Արտաքին Հարաբերությունների Մշտական Հանձնաժողովի նիստում, որտեղ այս նախագիծը կքննարկվի վերջին անգամ մերժվելուց առաջ։